Հայկական բարեգործական ընդհանուր միության Ֆրանսիա և Եվրոպայի նախագահն առաջին խումբը չէ, որ ուղեկցում է Արցախ։ Նադիա Կոտլանյանն ասում է, որ զենքով օգնելն անհնար էր, բայց բոլոր այլ հնարավոր միջոցները փորձել են Արցախ հասցնել։ Միությունը նաև ակտիվ աշխատանքներ էր տանում եվրոպացի լրագրողների հետ։ Արդեն մեկ խումբ, առաջին խումբը բերի երիտասարդներ եվրոպայեն, արդեն հոկտեմբերին վերջին օրերուն մեկ շապատով և մեզ թե դալ արդեն քանի մը տրտագիչներ եվրոպային և քանի մը դեպուտատ և ասանք սենատոր բերինք։ Պատերազմական օրերին Ֆրանսիայի խմբին չհաջողվեց հասնել մինչև Ստեփանակերտ։ Այս անգամ նույնպես մտավախություն կար։ Եկել են իրավիճակն իրենց աչքերով տեսնելու և իրենց ներկայությամբ ինչ-որ բան փոխելու առաքելությամբ։ Նպատակը հուսկալ էր, որ Արցախի ժողովրդին տեսնանք, փորձենք քիչ մը օգնել, կաչալերեր, որ Արցախի ժողովուրդը գիտնա, որ ամենքս ծեզի հետ ենք, գմտածենք, կուզենք օգնել և պիտի օգնենք։ Պատրիկ Ֆիորին առաջին անգամ չէ Արցախում, առաջին անգամ է, որ Արցախ գալով իր պապերի շուշին չի տեսնի։ Հակառակ ցավին շարունակելու է արցախցիների կողքին մնալ, Արցախին ուղղող բարեգործական ցանկը ընդլայնել։ Պատերազմը շատ դաժան ու լուրջ իրողություն էր, և խոսել դրա մասին ոչ մի ցանկություն չկա։ Ինչպես դրսում, այնպես էլ ներսում բոլոր հայերս ապրեցինք նույն ցավը, նույն ողքեբերգությունը, և մեզ համար դա մնում է ներքին խորը կսկից։ Բերդաքաղաքում համերգի հեռանկարից չի հրաժարվում, կլինի, երբ Շուշին հայ տերերին վերագտնի։ Ինձ համար կարևոր էր գար այստեղ և թեկուս հեռվից հրաժեշտ տալ իրենց հողին, իրենց գերեզմաններին վերջին հրաժեշտը, հույս ունենալով երբևէ վերգտնել այդ տարածքը, այդ տեղը, այդ հողը, որ կոչվում է Շուշի, մեր հայրենյաց տունը։ Կորցրածը վերականգնելու համար յուրաքանչյուրը պետք է իր տեղում պայքարի, շինարարը կառուցի, երգիչը երգի, ինքն առաջին օրինակն է ցույց տալիս։ Մի քանի րոպե առաջ նրանք չէին ուզում երգել, բայց հետո երգեցին, որովհետև երաժշտությունը, երգը, դա մեր պատասխանն է, մեր լինելու կարողությունն է, կարող է չուզենաս երգել, որտեղ սիրտը ցավում է, որտեղ լացը գալիս է, բայց երբ որ դու երգում ես, դու արդեն պատասխանում ես, դու արդեն կաս։ Ռազմական գործողությունների ժամանակ Ղազանչեզոս եկեղեցու վիրավորումից անմիջապես հետո իր զենքը ձեռքին Սևակ Ավանեսյանն արդեն Աստծո տանն էր։ Կատարեց Կոմիտասի կռունկը, տեսանյութն ու նկարը քիչ անց համաշխարհային պարբերականների էջերին էին։ Իմ առածը միգուցե ինչ-որ կաթիլ էր այդ թիկունքի կռվից, այդ Շուշիի նվագը, որը որ զարմանալիորեն շատ հայտնի դարձավ, և ես ուրախ եմ, որ այսօր վաորով այս պատերազմը ամբողջ աշխարհը հիշելու է Հայաստանի կողմից, որպես ինչ-որ չափով այդ կադրը միշտ լինելու է պատերազմի հետ կապացված, որը որ ես իմ հետ չեմ կապում, դա մեր ազգի աղոթքն էր։ Պատերազմից մինչև այսօր ընդհանրապես ես ոչ ուզում էի նվագեի, ոչ ինչ-որ ծրագիր ունեի կյանքիս հետ նույնիսկ, բայց այսօր որ եկա ստեղ ու տեսա, որ ինչ-որ չափով կյանքը վերադարձել է այս երեխեքի ձայնը, որ հիմա մենք լսում ենք, հասկանում ենք, որ ես հասկացա, որ իմաստ կա կյանքը շարունակելու, և էմոցիաներ մեռած մարմնի մեջից միգուցե էմոցիաներ դուրս եկան այսօրվա օրով, ու մտածում եմ արդեն ցանկություն ունեմ համերգ նվագել, ուղղակի այդ ցանկությունը առաջին անգամ եկավ մի ամիս հետո, միգուցե շատ շուտով նվագեմ։ Օրվա վերջին կանգառը պատերազմի օրերին ավերված, բայց արդեն գործող Ստեփանակերտի 10-րդ դպրոցն է եղել։ Դիանա Սարգսյան, Մերուժան Հայրապետյան, օր